Նույնիսկ Փաշինյանին դիլիջան բերել են իշխանության, որպեսզի հանձնի Արցախը։ Պատերազմով կհանձնի, քաոսով կհանձնի, գորալով կհանձնի, երկելով կհանձնի, հայնասիրական կոչ անելով կհանձնի, հաղթելու ենք ասելով կհանձնի, դա երկրորդական է սցենարիստների համար։ 18 թվականին Նիկոլ Փաշինյանը բերվել է իշխանության, Արցախը հանձնելու եւ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը դեպի Թուրքիա փոխելու համար։ Կոնկրետ ասում եմ, դեպի Թուրքիա։